Բարև սիրելիներ, այսօր ուզում եմ ձեզ ներկայացնել շատ համեղ ուտեստ կանաչիով օմլետ, օջա։ Սա զատիկի ուտեստ է, քանի որ պասից հետո կարելի է ձու ուտել, իսկ գարնանը կանաչին առատը։ Եվ այսպես, ինչ է մեզ պետք օմլետ պատրաստելու համար։ 2 կապ մաղադանոս, ազատ քեղ, 1 կապ կանաչ սող, 1/2 կապ անանուխ, թար, 4 ատամիկ սխտոր, 7 ձու, 4 անանուխ 2 թեյի գտալ, 1 ճաշի գտալ ալյուր, սև և կարմիր պողպեղ, աղ, 1/2 բաժակ արևածաղկի ձետ։ Ես արդեն կանաչին կտրտեցի, այստեղ և անանուխն է, և մաղադանոսը, և սոխը։ Մասա կդնեմ մեկով և կծեծեմ սխտորը։ Ուզում եմ ասել, որ հիմա սխտորը կծեծեմ հավանգի մեջ, վրան 1 թեյի գտալ աղ կլցնեմ, ինչու ենք այսպես վարում, որտև երբ որ ծեծում ենք սխտորը հավանգով, նյութերը, որոնք շատ կպչող են, դուրս են գալիս և ավելի համեղ է ստացում այն ուտեստը, որի մեջ սխտոր պիտի դնենք։ Հիմա պիտի սկսենք արդեն համեմել։ Սկզբում լցնում ենք համեմունքները, այսինքն սև պղպեղը, կարմիր պղպեղը, աղը և 4 անանուխը։ Քանի որ սխտորին աղ արդեն դրել ենք, կլցնենք 2 թեյի գտալ աղ։ Մեկ թեյի գտալ կարմիր պղպեղ։ 1 թեյի գտալ սև պղպեղ և 2 թեյի գտալ 4 անանուխ։ Հիմա կլցնենք նաև ալյուրը։ Խառնենք, պետք է համոզվենք, որ բոլոր համեմունքները լավ խառնված են։ Հիմա ավելացնեմ սխտորը և ձուն։ Ուշադրություն դարձրեք, որ ձուն չեմ հարում, միանգամից լցնում եմ կանաչի վրա և դանդաղ պիտի խառնեմ։ Թողնենք 5 րոպե հանգստանա, որից հետո կսկսենք եփել։ Մինչ 5 րոպեն կանցնի, ես ուզում եմ թավան ցույց տալ, թե ինչի մեջ պիտի եփենք։ Ահա այսպիսի խորունգ թավա է, այսինքն աչքեր ունի թավան։ Եթե չունեք այսպիսի թավա, կարող եք օգտագործել կեքսի համար նախատեսված թավաները։ Թավան դնում ենք գազօջախի վրա։ Մի քիչ պիտի տաքանա և այս աչքերի մեջ հերթով ձեթը լցնում ենք։ Հիմա պիտի սպասենք, երբ որ տաքանա, արդեն կսկսենք մեր խճողակը լցնել։ Արդեն մեր թավան տաքացավ, հիմա մեր խճողակից պետքա վերցնենք, 1 ճաշի գտալ, լցնենք աչքի մեջ, հետո հաջորդը։ Այսպիսով բոլոր աչքերում մի ճաշի գտալ պիտի լցնենք, այստեղ մի քիչ քիչ ստացվեց, դրա համար ես ավելացնում եմ։ Արդեն հոտից հասկանալի է դառնում, պատրաստ է այն կողմը, թե ոչ։ Հիմա պիտի փորձենք շրջենք, ինչպես ենք դա անում, նույն գտալը չենք օգտագործում, վերցնում ենք նորը և պատարակաղ։ Գտալը մտցնում ենք ներսի կողմից և պատարակաղի օգնությամբ շրջում ենք, ահա այս ձևով։ Տեսեք, ինքը արդեն բաց վարդագույնից մի քիչ մուգ է, նշանակում է արդեն լավ պատրաստ է։ Ասեմ, որ ինչու համար ենք դնում ալյուրը։ Եթե ալյուր չդնենք,
Այս կոտլետները, օմլետները շատ սմկած կլինեն եւ մատուցման ժամանակ գեղեցիկ տեսք չունենա։ Դրա համար այդ մի փոքր ալյուրը ավելացվում է։ Կրակը պետք չէ որ շատ ուժեղ լինի, եթե շատ ուժեղ լինի, ձուն հումկը մնա եւ հաճելի չի լինի ուտել։ Արդեն պատրաստ է։ Հերթականությամբ կարող ենք հանել։ Մինչև նրանց հասնելը ես այս երկու աչքերի մեջ նորից կլցնեմ, բայց մինչ այդ անպայման պիտի խառնենք։ Խառնում ենք եւ նոր լցնում ենք։ Հիմա նորից պիտի լցնեմ, նույն ձևով կվառվեմ։ Այսինքն ստացվում է, որ մենք ժամանակ չենք կորցնում։ Մինչև հերթականությամբ հանում ենք, մյուսները պատրաստ են լինում։ Հիմա մնացած ձետն էլ պիտի ավելացնենք այս աչքերի մեջ։ Շատ չենք լցնում այս դեպքում։ Մի փոքր նույնց խճողակը խառնում ենք։ Եվ լցնում ենք։ Ահա ստացվեց այսպիսի հրաշալի տեսքով ու տեստ, բարի ախորժակ։